Ով ինչպես որ
Այսինքն անդադար աշխատում են եւ տեսնենք ինչ է
Thank you.
stavano çok çağırıp bu meclisi. Aşkım, oraya nereye kadar? Oraya şunu işte. Ne bileyim, şu an farklı bir müzik.
Thank you.
Ձեր նման երեխաներին պատկերել եք ստացում
Ես ընտանում եմ, որ ինտերիերը դա կատարի երեխաներ։ Դուք լավ երեխաներ դառնա, կատարեք ձեր ծնողների երազանքը, լինեք լավ մարդ, առաջին, և լավ աշակերտներ մեր դպրոցում։ Շնորհակալություն նաև ձեր դասակին, շնորհավորում եմ նաև իրեն, ապրեք, շատ լավ եք, ամեն ինչ լավ։ Մեզ ամեն շատ էլ ցավոք